Ավան եւ նոր քվարչական շրջանների ընդհանուր իրավասության դատարանում մեկնարկեց հարսնակարի գործով դատական նիստը։ Անցյալ նիստն ավարտվել էր դուժողներից երրորդի Էդգար Նիկոյանի հարցաքննությամբ։ Այսօր հարցաքննվեց դուժողներից վերջինը Արկադի Աղաջանյանը, որի ծննդյան օրն էլ տեղի էր ունեցել դեպքը։ Դու ո՞ր հելար մոտեցար Վահեին։ Ես առաջինը ես եմ իմ իմանալով մոտեցել Վահեին։ Ինչ տեսար։ Վահեին այսպես ծալված այս կոմով գետին այսպես։ Գետնի ընկած էր։ Մենակ դու էիր այդ պահին։ Մենակ ես էի։ Շնչառություն կարելի էր ասել, ընդհանրապես չկար մենակ։ Արտակին գորացի։ Ներշնչանք էր խրխրալով։ Արտակին գորացի, որ Վահեն Վատա շուտ մոտիկացի, Վահեն Վատա, ես գնացել եմ սրահից մեքենայի բանալները վերցրել, մեքենան մոտեցրել։ Այդ ժամանակ տեսել եմ Գարիկին արդեն, ես Գարիկը ոտքերից, Արտակը թևերի տակից դրել ենք մեքենան ու իջել ենք հոսպիտալ։ Անբանից հետո մատուցող Դավիթը հարվածում է Վահեին, այնտեղ նախապես հավաքվածներն արձագանքում են, թե մենք այստեղ կանգնած այդ ինչպես ես քեզ պահում։ Այնուհետև մուտքի դռնից քայլում են դեպի ավտոկայանատեղի, որտեղ էլ տեղի ունենում ծեծ կրտուկը։ Տպավորություն ունեցա, որ մատուցող Դավիթը հարվածեց Վահեին, միանգամից ես մի հատ ոնց որ շրջանել էր այդ ամենը, հավաքվեցին, ով հայհոյեք, եք հայհոյեք, նույն կանգնած մարդիկ։ Հենց հավաքվեցին, լավ եք հիշում, առաջին հարցը կամ հարցերը այդ բնույթի էին։ Առաջի խոսքը, որ եղել անդե, մենք ստե կանգնած, դու քեզ ոնց ես պահում, ու դրանից հետո մենք իրան կպարջրենք, ու դրանից հետո եղել է հարց, ով է հայհոյ։ Եվ խնդրում եմ, նկարագրեք հագուստը, որը պատրաստում էր փոխել Վահեին։ Սպիտակ գույնի ոչ սպորտային համազգեստ։ Ըստ ձեզ դա ոչ սպորտային համազգեստ էր։ Իսկ փոխվելու հետո ի՞նչ հագուստ էր հագել Վահեին։ Ջինսե տաբատ։ Ես իրանց անուններով դուրս չգիտեմ, մատուցող մոտիկացավ, Վահեին բա կարող է գլխարկովել, չի կարելի, մատուցողը բա դուսարի դուս ասա։ Դուք լսեցիք այդ արտադրությունները։ Այո։ Իսկ դենց ի՞նչ տոնով էր հարցնում դա Վահեին։ Ոնց որ ես հիմա ասում եմ, կարող է ես գլխարկել, չի կարելի այդ տոնով։ Իսկ զուտ պարզելու համար կարելի է այդպես։ Երևի մտածում էր, եթե ենթադրենք իր համազգեստով չէր կարելի, կարող է դա լախանգարում։ Ու անմիջապես դուրս եկավ Վահեին։ Վահեին դուրս եկավ, Վահեին հետևից դուրս եմ եկի ես։ Ու դրանից հետո կտրում եմ ինչքան հնարավոր է մանրամասը։ Դրանից հետո դուրս ենք եկել մուտքի մոտ, մուտքից մի քիչ ձախ քայլել ենք, մատուցող Դավիթը հայհոյեց Վահեին ու խփեց դեմքին։ Իսկ երբ որ Վահեին հարվածեց, դուք տեսաք եք Վահեին։ Այո։ Վահեին պատասխան հարված ասաց։ Ոչ։ Կամ որևէ արտահայտություն։ Ոչ։ Չասացրեց։ Իսկ ընկավ Վահեին հարվածից։ Ընկնել չէի ասի, ինքս էլ կքանստեց դեմքը բռնելով։ Իսկ մատուցողը ո՞նց էր իրավիճակ, եթե ցանկանում է շարունակել հարվածները, թե կանգնեց։ Տպավորություն ունեց էր, որ մատուցողը իր կյանքում երևի ինչ-որ մի հատ հաջողության հասավ այդ դեմքով էր ինքը նայում։ Իսկ եթե ծածկում արտահայտությունները լսում էի, որոնք ուղված էին կանխելու, խափանելու, դադարեցնելու։ Ես դեռ արտահայտություն չեմ լսել։ Որտե՞ղ արտահայտությունը լսել կանխեին։ Դե հիմա կարող փորձեին չլսեին ուսուցիչները։ Ես չեմ լսել։ Դալ հասել ենք հոսպիտալ ռեանիմացիա բարձրացնելուց, երրորդ հարկ լիֆտի դռները բացվեց, շնչառության կանգ տվեց Վահեին։ Արագ ապարատները միացրեցին, շատ արագ օպերացիվ հետ վերեցին, ընդդեմից իջ ասրեցին կատեի պատասխանը տենալուց հետո բժիշկներից Արմանը, եթե ազգանով չգիտեմ, Վահեին վիրատող բժիշկներ, Արմանը կատեի նկարը տեսավ, գլուխը բռնեց ու սկսեց կքանստեց ու սկսեց լաց լինելը։ Ես հասկացա, որ ամեն ինչ շատ վատ է։